Տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մամնի հերթական նիստը։ Նիստը վարեց Կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը։ Նիստի ընթացքում անդրադարձ է կատարվել ներքաղաքական զարգացումներին։ Տեղյակ եք, որ վարչապետը հրաժարական է ներկայացրել, նախագահը ընդունել է հրաժարականը և ըստ մեր սահմանադրության Հայաստանի Հանրապետության նախագահը իրականացնում է քաղաքական ուժերի հետ քաղաքական կոնսուլտացիաներ։ Այսօր Հանրապետության նախագահը ներկայացրեց Կուսակցության գործադիր մամուլի անդամներին կոնսուլտացիաների ընթացքը և երկու շաբթի օրը տեղի կունենա Կուսակցության գործադիր մամուլի, իսկ այնուհետև խորհրդի նիստ, որտեղ և մենք կորոշենք, թե ով է լինելու Հայաստանի Հանրապետության 13-րդ վարչապետը։